Ինչ նախկիններ։ Ես երբեք չեմ տեսել մի նման լրաբեր, մի հատ հանդիպման ժամանակ այդքան վատաբանում են թե Քոչարյանին, թե Սերժին, ես ոչ մի կողմնակիցը չեմ, բայց ես նայում եմ։ 43 տարեկան եմ, ոնց էլ լինի հիշողությունս չի դավաճանում ինձ։ Լավ ու վատ տարիների մեջով անցել եմ, պատերազմից պատերազմ անցել եմ։ Ես այնքան երեխա եմ եղել, որ Շահումյանի շրջանից գաղթվել ենք սարերով, եկել ենք Հայաստան։ Ու նույնը Արցախից դեպի էլի Հայաստան։ Բայց չեմ տեսել, որ Քոչարյանը կամ Սերժը Ալիևի հետ ծիծաղալով ոտերները հանեն մզկիթում աղոթեն, չգիտեմ ինչ։ Ես նման բան չեմ տեսել։ Ինչի ուրախացել ես, որ 5000-ից 6000 երիտասարդ տվել ես իրանց մատաղ։ Ես էդի ճիշտ չեմ համարում։ Այդ դրան էլ չեմ հավատում, որ խաղաղություն կա ու կլինի։ Ես երբեք չեմ հավատում։ Ու ես ամեն վայրկյան վտանգը գնալով ավելի շատ եմ մեծ տեսնում, քան խաղաղություն ասած հասկացողությունը։ Ես լավ բան չեմ տեսնում։ Հետևում եմ, նայում եմ, լսում եմ լուրերին, անմիջապես ես էսի ավելնորդ ժամանակ շահել եմ տեսնում։ Ինչ ասեմ, տա Աստված, որ լավը լինի։ Ամենաշատը ես եմ ուզում, որ խաղաղություն լինի։